կարող է ստում եմ բնականաբար իմ պաշտպանական տակտիկայի մեջ կարող է ստում եմ թող դա պարզել իրավաբանները բայց ոնց կարելի է ասել որ Պարոն Աղազարյան դուք ճիշտ չեք ասում որովհետև ձեր հեռախոսը Սլավիկ Պողոսյանի հեռախոսը եւ Աշոտի Կամովոսյանի հեռախոսը գտնվել են նույն ալևակի տակ ասենք դուք հասկանում եք դա ինչ դուք լրագրողներ եք երևի թե ձեր համար ֆիզիկայի օրենքները մի քիչ կարող պատետքա մոտիկ չեն բայց պատկերացրեք էլի ասենք հիմա 10 մետր 20 մետր եկում մարդը նույն ալևակի տակ է անարժանավատ է եւ այդ վակումը օգոստոսի 8-ից մինչև 11-ը տեղի ունեցած այդ բուրըն այսպես կոչված հեռախոսազանգերը կրքերով հանդիպումները եւ այլ ու դրանից մինչև ամսի 28-ը վակումը երբ որ տեղի ունեցել 28-ին տեղի ունեցել ներքին դիտումը տեղի ունեցել որտեղ Սլավիկ Կարապետյանը Սլավիկ Պողոսյանին ըստ էության ասում է ախպեր փողերը սուր է Ես ինչ կապ ունեմ իրանց հետ մեկը մեկին եւ այն երկրորդ Աշոտի գոյությունը որ ես գիտեմ դու կարող ես հասկանալ բայց ես գիտեմ չէ դրանք հիմքան տալիս ինձ ենթադրելու որ սա հապ շտաբ ընդորում Այս գլխավոր դատախազը պաշտոնյաների անուններ չտվեց բայց ասեց ինչ որ գրություններ եք ուղարկել պաշտոնյաների բարձրաստիճան պաշտոնյաների հետ եք խոսել բայց ըստ էության որևէ անուն չտվեց նախ այդպիսի բան եղել է այս թեմայով ինչ որ բարձրաստիճան պաշտոնյաների հետ խոսքություն եղել է Չեմ տա հալա ճանապարհ շատ եմ փակելու հալա սպասի դու հալա Բանը գրությունները տեսեք պարոն Թունյանը խոսա չէ դա մեջ Բա մենք ո՞նց շփվենք պաշտոնյաների հետ Բա մենք ո՞նց քաղաքացիների հարցերին պատասխանենք Լինում է որ գրություն են գրում որպեսզի պաշտոնական պատասխան ունենան կարևոր հարցեր Եթե թեթև հարցը բարձրացնելու համար կարող զանգենք եւ ճշտենք այդ հարցը ո՞նց է ուրիշ ձև կա Ինձ ժամը 12-ին զանգում են ես պատասխանում եմ Ինձ ժամը 12-ին զանգում են հայհոյում են ես պատասխանում եմ հայհոյանքով բնականաբար Զանգում են բան են ասում ես պատասխանում եմ լրագրողները քանի ժամը քանի ինձ զանգ ես պատասխանում եմ մարդիկ ինձ ես որ կանգնեմ այդ կարտոշկի օրինակներ բերեմ սա խնդիրությունը կթաղեմ այդ օրինակների տակ ինչքան բան եմ արել ես Բայց ինտիմությունը այսօր ցույց պաշտպանում է Պաշտպանելով շահարկում էր, պաշտպանում էր, բայց շահարկում էր։ Պարոն Աղազարյան, չեք շահարկում էր, ես ինչ եմ ուզում ասել, ես ուզում եմ ասել, որ ինձ ասում են, բա պարոն Աղազարյան, դուք ինչու այն ժամանակ չէիք խոսում, ինչու չէիք ասում, որ սենսա, ես արել եմ, ես չեմ խոսացել, ես համեստ լուր արել եմ իմ աշխատանքը, հարյուրավոր մարդկանց կբերեմ կշարեմ ստե, որ ինչ օգնություններ եմ ցույց տվել, հարյուրավոր մարդկանց կբերեմ կանգնացել, թե ինչ հարցեր եմ լուծել, հարյուրավոր տեղեր կտարեմ, թե կասեմ ինչ եմ հետևաբար, սա Պարոն Թունյանը ինչպես ասեց, սա իմ բաց լինելու հանգամանքն է։ Միակ մեկ պարոն Վարչապետը նույնիսկ ասեց, պարոն Աղազարյան, դուք պատգամավոր եք եւ էլի բոլորին հասանելի եք։ Պարոն Աղազարյան, չեք փոշմանում Նիկոլ Փաշինյանի եւ ՔՊ-ին պաշտպանելու համար հաշվի առնելով նաեւ թե այսօր ինչպես նվաստացել։ Ոչ, Կիլիկյան իմ հայրենիքը ես չեմ համարում։ Եվ ես քիչ եմ համարում Կիլիկյան իմ հայրենիքը, որ այսօրվա ուժեղ տղերքը չվախենան Նիկոլ Փաշինյանից եւ հեռանան ուրիշ երկրներում Կիլիկիա ստեղծեն, թող իրաց հայրենիքին տերել են։ Ես տղա չեմ ամրել իմ հայրենիքը Կիլիկյան, ինչ կարտեմ, կարող սխալվում եմ։ Եվ հիմա ասում են հարցը նրա մասին էր, որ դուք չեք փոխանում այս թիմի պաշտպանելու համար, ովքեր այսօր ձեզ այսպես նվաստացնում են։ Ինչով է նվաստացնում։ Դե ասեցին ձեզ տաշեղ եք։ Որտե՞ղ օրինակ բերես, Հայկ Կոնջորյան օրինակ ես էլ պակաս չպատասխանեցի։ Հայկ Կոնջորյանը թեւավոր օրինակ բերես, նաեւ վիրավորելով իհարկե բնականաբար, բայց դե պատասխանը ստացա։ Իրա խոսքերը ես ասում եմ, չէ, ասեցի իմ ելույթում, որ եթե դնենք ձեր ելույթը եւ լույսը ուղղենք, որպեսզի ստվեր առաջանա, ստվեր չի առաջանում, դատարկություն է մեջը։ Հիմա ասենք պաշտպանել եք թիմը, ես չեմ պաշտպանել թիմը, ես այդ թիմի անդամ եմ եղել։ Եվ այդ թիմի անդամ եմ եղել եւ ամեն ինչին ես պատասխանում եմ եւ կրում եմ այդ ամեն ինչը։ Իրանք փախած էին, երբ որ ես ասում եի Քյաբաջարը Հայաստանը չի եղել, որպեսզի ժողովրդին դուխ տամ, իրանք փախած էին։ Պարոն Աղազարյան ասում է Բոլորը, այո։ Չէ, պարոն Աղազարյան, ովքեր։ Դե Պարոն Աղազարյան ասում բոլորը վայ։ Համացի չեք գո։ Ոսմեն Ովքեր այստեղ ներկա գտնվողները ազգային ժողովի։ Պարոն Աղազարյան ասում են, որ դեռ որոշում չունեն ինչպես են քվեարկելու։ Կարծում եք, որ իսկապես չունեն որոշում, դեռ պետք է դատախազի ելույթից հետո էլ եզրակացություն անեն, նոր քվեարկել, թե արդեն։ Որտեղ համար կներեք, ձեր արտաքին ասեք, որ դուք նայում եք այս ամեն ինչը որ տեսակ եւ այլ, որ դուք լինեիք պատգամավոր, ո՞նց կքվեարկեիք, կներեք, էլի տպավորությունը ոնց է, ասեք, կարողացա ես պաշտպանել մյուսները, կամ մյուսները ելույթները։ Ամեն դեպքում ԿՊԱ-ականների ելույթների մեջ Արման Եղոյանը Բաբկին Կային չէ հարցեր, բայց հարցերի էությունն է կարևոր, որ հարցերն ասում են, որ
Այն հիմնավոր կասկածը կա արդյոք, որ մենք այս քայլին դիմենք, բայց դա Մարտիրոս Մինասյանը շատ ճիշտ ասեց։ Հաջորդ քայլը տանելու ապարտ դատարան եւ իր մանդատից զրկել։ Հա, բայց ես չեմ հրաժարվում, չեմ մանդատի, ես դեմ քվեարկեն որոշները։ ես չեմ կարող ասել։ Պարոն Աղազյան, Դե բացատրակ չունեմ ինֆորմացիա, Գրեթե 2 օր է բոլորս հետևում ենք լարված մթնոլորտը։ Ի վերջո էլի ձեր հոգու խորքում դուք հասկացաք որտեղ դուք սխալվեցիք եւ ձեր խղճի առաջ մաքուր եք թե ոչ։ Այո, ես իմ խղճի առաջ մաքուր եմ, ես չեմ սխալվել, ես խաթուլ չեմ տվել, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է իհարկե, կարող է պատահել եւ ես ինչ-որ սխալվել ոչ չեմ զգում, պետք է կողքից ասել, բայց իմ սուբյեկտիվ կարծիքով ես խաթուլ չեմ տվել, ես շատ լավ եմ զգում, շատ եղել եմ մի թիմում, որտեղ կան անհատներ, որոնց հետ շփվել եմ միայն ամեն ինչ արժի, իհարկե կան նաև անհատներ, որոնց հետ չարժի նույնիսկ նայել աշխարհին չէ, բայց ես իհարկե բոլոր դեպքերում որևէ փոշմանելու բան չունեմ եւ ես պատրաստ եք կալանավորման։ Դու պատասխանում չունեմ միշտ։ Իսկ հոգեպես պատրաստ եք, որ էլ ազգային ժողով չեք գալու։ Այդ ինչ դժվար է։ Ինչու՞։ Սիրում եմ շենք։ Պարոն Աղազարյան, այնուհանդերձ իշխող է պատգամավորների Լուջան չեմ լսում ես ինչ հարց եմ տալիս։ Պարոն Աղազարյան, այնուհանդերձ դուք լսելով քվեականների հարցադրումները ուղղված գլխավոր դատախազին ինչ հետևություններ արեցիք, նրանց մոտ այնուհանդերձ բաց հարցեր մնացին եւ դա կանդրադառնա ձեզ քվեարկության վրա, թե այնուհանդերձ խմբակցությունը մեկ միասնական որոշում կկայացնի եւ չնայած падգամավորները, որ վերապահումներ ունեն, կգնան խմբակցության կայացած որոշման։ Եվ ասենք ոչ թե որպես մարդ, որը այսպես կոչված շահագրգռված այս հարցի այս կամ այն երկով, այլ որպես նաև պատգամավոր, որ կողքից նայում եմ միայն Վիլեն Գաբրիելյանի, Արման Եղոյանի եւ Վապկեն Թունյանի ելույթները բավարարել, որ հիմա դատախազը ելնի եզրափակիչի մասին ես հետ եմ։ Միայն այդ երեք ելույթը բավարարել։ Իսկ մնացածը ինչքան է պարոն Կոնջորյանը ճամարտակի աշխարհի բոլոր անեծները թոթափեն իմ գլխին, իմ ընտանիքի գլխին, եթե վարչապետը չի հրահանգել։ Ինչ եք կապիկություններ անում։ Եվ ո՞րն է բանը փաստը, որ Նիկոլ Փաշինյանը հրահանգել է, դուք այդ թիմից եք եղել, գիտեք նման հարցերն ինչպես են լուծում, թե փաստը Արման Եղոյանի, Վիլեն Գաբրիելյանի եւ Վապկեն Թունյանի ելույթը։ Դուք երեք Դուք եք լսել։ Դուք եք մարդիկ ասում են ինչ եք անում, ախպեր։ Գոնե խարդախության հոդված դրեք։ Այս մարդը ինչ լծակ ունի, որ կաշառ վերցնի։ Բայց եթե Նիկոլ Փաշինյանի կողմից ցուցումներ տրամաբանական կլներ, որ падգամավորները ձեզ անձեռնմխելիությունից զրկելու թեզ առաջ տանեին, ոչ թե բաց հարցերի վրա ուշադրություն հրավիրեին։ Այս է բացատրում նրանով, որ ես տաշել չեմ։ Մարդիկա, որ ինձ հարգում են եւ ընդունում են։ երեք հնարավորություն ունեցաք Նիկոլ Փաշինյանի հետ օրինակ այս թեմաները քննարկել պարոն Ես Աղազարյան։ չու։ Ինչի ամեն ինչ ավարտված է։ Ձեր Աղազարյանի դե ձեր հարցերին չեն պատասխանում։ Հարցեր կա, որ պատասխան չեն պահանջում։ Նախարարները Հարցեր կա, որ ներողություն, հարցեր կա, որ պատասխան չեն պահանջում։ Հարցեր կա, որ հնչում է, որպեսզի դուք լսեք, թե ինչ են ասում, որ դրա վրա արդեն դուք բան անեք։ Այսպես կոչված ժողովրդին տեղեկացնեք, թե ինչ են ուզում ասել պարոն Աղազարյանը։ Երբ որ ասես գնացեք ձեր ոչ թե ձեր, այլ Նիկոլ Չէ, մի րոպե, ես ասեցի ձեր, ես ասեցի գնացեք եւ Նիկոլ Փաշինյանի գրքի երկրագարկումը այն հատվածը, որ ես ցիտել եմ խմբակցության նիստի ժամանակ կարդացեք նորից։ Ասեք այդ բան չէ։ Ես այդ գիրքը կարդացել եմ, բայց այդ հատվածը Առանձին ասեմ, ասես չեմ ասել, առանձին ասեմ դարի։ Նիկոլ Փաշինյանի հետ որևէ խոսելու բան չունեք պարոն Աղազարյան քննարկելու։ Կամ ասելիք Չէ, ասենք բանը ես ասում եմ, որ խոսելը ոնց է լինում, բայց խոսելը չի, որ ասում եք ավտորիտար ես դառնում, որովհետեւ ԲԴԽ-ի նախագահին ասես sense մի դար ավտորիտարիզմը վատ բան է։ Դա նա ավտորիտար, որ պարոն Կոնջորյանը ավտորիտարիզմը եւ բռնապետությունը ես եմ սխալական թաշվի չտակարես։ Հետո կդառնա բռնապետ։ Աստված չարի։ Հիմա ես իմ համեստ անձով պիտի ամեն ինչ անեմ, որ դա տեղի չունենա։ Որ ինքը չվերարտադրվի, որովհետև ինքը արդեն է ճանապարհին։ Պարզապես երբ որ դուք ավտորիտարիզմի դեմ պայքարող եք, պարոն Աղազարյան, երբ որ այստեղ օրինակ լրագրողների համար միջանցքներ էին փակվում, որ ձեզ քպական падգամավորներից այն ժամանակ հասանելիություն չունենանք եւ անհարմար հարցեր չտայինք, այդ ժամանակ պետք է վեր կենայիք եւ քննադատեիք այս իշխանության ոչ ժողովրդավար մոտեցումները։
Жизнь невозможно повернуть назад, и время ни на миг не остановишь. Մենք ես ասում եմ։ Սա ալմն չի, բան Աղազարյան։ Ջանը։ Սա ալմն չի։ Նարեկ ջան, ես լինելով քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ, լինելով իշխող ուժի անդամ, ես ավելի շատ բան եմ արել ձեր շահերը պաշտպանելու իմաստով, հասարակ քաղաքացու շահերի պաշտպանելու իմաստով, պետությանը սխալվելու իրավունքով նախ, պետությանը օգտակար լինելու իմաստով, քան երկու ընդդիմադիր խմբակցությունները եւ մեր խմբակցության պատգամավորների կեսը միասին վերցրած։